Երևս երկու տարի առաջ, մինչ այս օրենքը, ես ինքս առաջինը դուրս եկա Գեղարվեստի ակադեմիայի խորհրդի կազմից, կոչ արեցի բոլոր պաշտոնյաներին, բոլոր պատգամավորներին դուրս գալ, որևէ մեկը չհետևեց այդ օրինակին, որտեղ մեր ներկայությունը այնտեղ բացի գալը չկայի համար ներկայությունից, որևէ բան իրականում չէր տալիս։ Դա մեկ։ Երկրորդ, պարոն նախարար, ես կարծում եմ, մենք ակնկալում ենք, որ դուք շատ ավելի ամբիցիոս օրենք պիտի բերեիք, որտեղ նախնական քննարկումները, որ նաև մենք ձեզ հետ ունեցանք, ենթադրում էր այլ օրենք, քան այն, ինչ որ այսօր մենք այստեղ քննարկում ենք։ Մեզ շատ ոգևորեց նախնական քննարկումների ժամանակ այն գաղափարը, որ ստեղծվելու է ռեկտորետին, ռեկտորներին հակակշիռ գիտական խորհուրդ, որը ունենալու է բացարձակ ինքնավարություն և որը իրականում լինելու է լուրջ հակակշիռ, որտեղ միայն իրական հակակշիռների դեպքում մենք կարող ենք խոսել որակական առաջընթացի մասին, բայց չգիտես ինչու, միգուցե այն պատճառով, որ ռեկտորները հավաքվեցին և գնացին մի շատ ավելի բարձր տեղ և խնդիրները կարգավորեցին, այդ հարցը, ինչպես ասում են, ջրվեց գնաց և օրակարգից դուրս եկավ, հիմա գոնե մենք կարծում ենք, որ գիտխորհրդի նախագահան ռեկտորը չպիտի լինի։ Սա երկրորդ։ Կառավարման խորհրդում 30% գործատու։ Հասկանալի է, որ գործատուն պիտի լինի, որովհետև ինքն է ի վերջո որոշում աշխատաշուկան, ինքն է որոշելու ասկամային մասնագետի կամ մասնագիտության պահանջարկվածության աստիճանը, բայց ով է որոշելու այդ 30% ռեկտորը, միգուցե ռեկտորը որոշում է, որ իրենց հարևան արարացի աշխատացնող Վալոդը տիլնի գիտխորհրդում։ Հիմա ոնց կարգավորենք այս հարցը, այսինքն սա ինչ որ կերպ կարգավորվելու է, թե չէ կրկնում եմ, գաղափարը դրել եք, բայց այս գաղափարը այնպես կարող է այլասերվել, ինչպես մեզանում շատ կլասիկ դասական ձևով այլասերվում է ցանկացած լավ գաղափար, որ արդյունքում մենք ունենալու ենք շատ ավելի տխուր պատկեր, քան այսօր կամ իրականում։ 70 այսպես հա տարիների խնդրին, ես կողմ եմ սերնդափոխությանը, բայց ես դեմ եմ դիսկրիմինացիային, ես դեմ եմ, որ ռեկտորը ինքը որոշի, ում է թույլ տալիս, ում հետ է երկարացնում պայմանագիրը, ում է թույլ տալիս շարունակել դասավանդել, ում ոչ, որտև այստեղ նաև կոռուպցիայի հոտ կարող է գալ, այստեղ նաև կարող են լինել այլ սուբյեկտիվ որոշումներ, եթե ինչ-որ բան ամրագրում եք, հարգարժան կառավարություն, ուրեմն տեղմի թողեք այլևայլ մեկնաբանությունների, տեղմի թողեք այլևայլ սողանցքների համար, ի վերջո այո, կարող է լինել 30 տարեկան պրոֆեսիոնալ, որի կարիքը բուհը ունի, կարող է լինել 80 տարեկան պրոֆեսիոնալ, որի կարիքը բուհը ունի, այստեղ մենք պիտի կարողանանք ճիշտ ոսկերչական ճշգրտությամբ ճիշտ լուծումը գտնել, որպեսզի չկորցնենք և պրոֆեսիոնալներին, և երիտասարդների առջև դուրը չփակենք։ Եվ մի անհասկանալի, նայում եմ անցումային դրույթներում, օրենքի մի դրույթը ուժի մեջ է մտնում, հիմա օրենքը ընդունվելուց հետո, եթե ընդունվի, մեկը ուժի մեջ է մտնում 3 տարի հետո, մեկ 2025 թվականին, եթե վստահ չեք ձեր որոշումների, ձեր գրած նախագծի վրա, այսինչ աջապ սանդալ եք սարքել, մի դրույթը այսօր, մի դրույթը 2025 թվականին, մյուսներս երևի հաջորդ դարում կմտնի ուժի մեջ, ես համաձայն եմ իմ գործընկեր պարոն Մելքումյանի հետ, այս նախագծի շուրջ պիտի լինի քաղաքական, հանրային կոնսենսուս, եթե չեղավ, այս նախագիծը ուղղակիորեն չի պիտի թույլ տալ, որ քննարկվի և ընդունվի։ Եվ կներեք, քանի որ ես ինքս շատ կարևորում եմ գրականությունը, սա դուրս է այս օրենքից, քանի որ իմ մի խոսքը արտասահմանյան գրականության դասաժամերի վերաբերյալ, ինչ որ անձ պերսոնաժներ փորձեցին խեղաթուրել, ես չեմ խոսել բուհի ինքնավարությանը խառնվելուն, բուհը ինքը պիտի որոշի, որ դասաժամը ինչքան, ես խոսել եմ, որ մենք չունենք այսօր թարգմանչական որակյալ դպրոց, և դրա համար է մեր թարգմանչական գրականությունը հիմնականում թարգմանված երրորդ
լեզվից։ Սա մի այլ գլոբալ խնդիր է, որի վերաբերյալ ես խնդրելու եմ հանձնաժողովին հրավիրել հատուկ լսումներ, որպիսի այն գուսանները, որ այսօր մենք հրճակում ենք հայ պոեզիայի գագաթ, հրճակում ենք նրա համար, որտեղ մենք չգիտենք ով է Էզրա Փաունդը, չգիտենք ով է Էլիոթը, Ֆոլկները, Ջոյսը։ Ես դրա մասին եմ խոսել, ոչ թե ասել եմ բուհը իր դասաժամը ավելացնի թե պակասեցնի։ Նորից եմ կրկնում, պարոն նախարար, պիտի ունենաս